Ողջույն բոլորին, այս վիդեոդասի ընթացքում մենք կատարենք պրակտիկ աշխատանք, կհավաքենք հետևյալ մակետը և կխորացնենք մեր գիտելիքները HTML CSS-ում, մենք պետք է հավաքենք ահա այս մակետը, այսպես, կփորձենք 1-2 վիդեոդասի ընթացքում սա հավաքել, նախքան հավաքելը եկեք ասեմ ոնց է սա ամենը տեղ ունենում, ոնց ենք մենք որոշում չափերը, որտեղից սկսել, ինչ չափերից սկսել եւ mobile, desktop, tablet եւ կապված այդ չափերի հետ ինչպես աշխատել։ Տեսեք, երբ որ մենք ստանում ենք դիզայներից ահա այս մակետը, հիմնականում երբ որ փոփոխություններ են լինում տարբեր դիզայներում, տարբեր չափերում, այսինքն համակարգի մեծ համակարգիչների ժամանակ մի փոքր ուրիշ է դիզայնը, գալիս է արդեն նոթբուքների ժամանակ մի փոքր արդեն ձևը ինքը փոխում է, խոսքս ոչ թե էլեմենտները իրար տակ վերադասավորելու մասին է, այլ երբ որ լուրջ փոփոխություն է տեղ ունենում կայքի դիզայնը, եւ մոբայլում որ արդեն գալիս է, մոբայլում էլ լրիվ ուրիշ ձև է արդեն ցույց տալիս, հիմնականում այստեղ իր կողքում նկարված է լինում թե կայքի որ չափերի ժամանակ տվյալ կայքի դիզայնը ոնց պետք է լինի։ Այս պահին մենք ընդամենը 1 նկար ունենք, ահա տեսնում ենք ընդամենը 1 մակետ է, եւ մեր մակետը, մակետի մաքսիմալ լայնությունը 1600 պիքսել է, այսինքն մեր էկրանը, երբ որ մենք սկսենք կայքի դիզայնը սարքել, ապահովել, դարձնել ենք 1600 պիքսել եւ մաքսիմալը լինելու է 1600 պիքսել, այսինքն իրենից ներքև։ Հիմա հետևյալը մենք պետք է անենք, տեսնում ենք, որ մեր դիզայնը, մեր մակետը չունի ուրիշ էլ մակետներ, որ նշված լինեն հեռախոսի համար, ոնց պետքա լինի, չգիտեմ, պլանշետի եւ ավելի փոքր էկրաների համար, ոնց պետքա լինի։ Մենք ունենք ընդամենը 1 տեսք եւ այս 1 տեսքը արդեն պետքա սարքենք adaptive responsive, երբ որ մենք փոքրացնենք մեր կայքը համապատասխան էկրանի համար, ինքը ցույց տա նորմալ գեղեցիկ դիզայն, adaptive լինի։ Հիմա եկեք մենք վերադառնանք մեր visual code-ը, տեսնենք այստեղ ինչ ունենք։ Ունենք ընդամենը HTML եւ CSS, մենք օգտագործել ենք CSS-ը, որպեսզի ավելի հարմար լինի, եւ ես այստեղ իրեն միացրել եմ։ Ինչպես նաեւ մենք օգտագործենք հետեւյալը, խոսքս normalize CSS-ի մասին է, ես տեղափոխվեմ իր հետ։ Normalize CSS-ի մասին է, եկեք իրան մենք վերցնենք եւ տեղադրենք մեր կոդում եւ ընդհանուր ասեմ, թե ինքը ինչի համար է։ Տեղադրենք այստեղ եւ մեզ մնում է link-ով միացնել։ Հիմա տեսեք, երբ որ մենք վերցնում ենք մեր կայքը, սկսում ենք հավաքել, բնականաբար browser-ը style-ներ տալիս է իր կողմից, երբ որ մենք դեռ CSS չենք գրել։ Այնուհետև, երբ որ CSS-ը գրում ենք, ինքը իր style-ները արդեն չի վերցնում, վերցնում է արդեն մեր գրած CSS-ի style-ները։ Հիմա տեսեք, տարբեր browser-ների ժամանակ, Google Chrome կամ Internet Explorer, Mozilla Firefox, լինում է, որ այդ տված style-ները փոքրինչ տարբերվում են։ Շատ հնարավոր է, որ օրինակ Google Chrome-ում տված margin-ը լինի 10 pixel, իսկ Mozilla-ի կամ Internet Explorer-ում լինի 5 pixel։ Եվ դա ինչ-որ խնդիր կարող է հետո առաջացնել, ցանկալի է, որ բոլոր browser-ներում լինի միանման։ Եվ այստեղ մենք կարող ենք օգտագործել normalize CSS-ը, որը որ կդարձնի միանման, այսինքն բոլոր այն էլեմենտները, որոնք որ կարող տարբերվեն, բոլոր browser-ներում լինելու են նույն եղանակի, այսինքն ունենալու են համապատասխան margin-ը կամ padding-ը։ Ես նախորդ մի բան ասեմ, երբ որ դուք օգտագործեք Bootstrap, Bootstrap-ում սա արդեն միանգամից կա։ Նաև ուրիշ, եթե framework-ներ կամ գրադարաններ օգտագործեք, սա միանգամից իր մեջ կա։ Երբ որ մենք չենք օգտագործում, կարող ենք մենք առանձին վերցնել իրեն եւ օգտագործել։ Վերադառնանք մեր դիզայնը, մեր մակետը, սա ես փակեմ։ Եվ հասկանանք, որտեղից եւ ինչ եղանակով կարելի է արդեն սկսել։ Շարունակենք եւ հիմա հասկանանք, որտեղից եւ ինչ տարբերակով կարելի է սկսել եւ ծանոթանանք հետեւյալ գործողությանը։ Տեսեք, երբ որ ես այստեղ կլիկ եմ անում ընդհանուր մեր դիզայնի մակետի վրա եւ ուզում եմ հասկանամ իր լայնությունը, ընդհանուր ինքը ինչ չափից է սկսվում, տեսեք, այստեղ նշված է 1600 pixel-ի մաքսիմալ լայնությունը։
Ցանկացած տեղ արդեն երբ ես ընդհանուր իր չափը ուսնամ, ահա տեսնում ենք 1600, 1601 պիքսել, այս 1 պիքսելն արդեն էական չի։ Ինչի համար է սա, երբ որ ես տեսնում եմ, որ ինքը 1600 պիքսել է իր մաքսիմալ լայնությունը, ես պետք է իմ դոկումենտի լայնությունը նույնպես սարքեմ 1600 պիքսել։ Իսկ երբ որ գամ այստեղ դոկումենտ, ես աջ կլիկ անեմ, ինսպեկտ անեմ կոդը, թարմացնենք։ Ահա տեսեք, այստեղ այս տեղում արդեն նշված կա։ Երբ որ ես դարձնեմ default իմ notebook-ի չափերով 100%, իմ notebook-ի չափերը 1316 պիքսել են։ Բայց բնականաբար դա այդքան էլ ճիշտ չի լինի, քանի որ այստեղ կան ֆիքսված չափեր, որոնք երբ որ ես տամ 1316 պիքսելի ժամանակ ու սկսեմ հավաքել այստեղ ոնց որ 1600-ում է նշված, սխալ կլինի արդեն։ Այսինքն ոնց որ այստեղ չափը նշված է 1600-ից ենք մենք սկսում հավաքել մեր դիզայնը, մեր կայքը, ես նույնպես այստեղ սարքելու եմ 1600 պիքսել։ Ինչ էկրան ուզում է լինի, սարքում ենք 1600 պիքսել, ոնց որ նշված է այստեղ մեր մակետում։ Եթե լինի 1900, կսկսենք արդեն 1900-ից։ Հիմա գանք արդեն մեր Figma եւ նայենք այստեղ ինչ պետք է անենք։ Նախ առաջին եկեք մեր նկարը տեղադրենք։ Ինչպես տեսնում ենք, այստեղ մեր նկարը զբաղեցնում է ամբողջ լայնությունը եւ ամբողջ height-ը, էլի մեր header-ի, կարելի է նաեւ այդպես անել։ Այստեղ մենք կանենք հետեւյալ եղանակով, կարանք եւ սովորական մեր HTML-ում մի միջտեգի միջոցով տեղադրել, ինչպես նաեւ background image։ Կանենք մենք background image, գանք այստեղ մեր HTML, գրենք մեր header-ը, այնուհետև header section, որի մեջ արդեն պետք է տեղադրվի այս ամբողջը, որը որ կա։ Սարքենք մեր h1, այնուհետև այստեղ սարքենք nav, որը մեր navigation menu-ն է, և end button-ը, form tag-ի միջոցով button, այսպես։ Սա այստեղից անենք, գանք մեր CSS, վերցնենք header-ը եւ ասենք որ իր լայնությունը 100% է, եւ հիմա այստեղ կանենք հետեւյալը, background image-ը, ես արդեն նկարը այստեղ տեղադրել եմ, ահա սա է նկարը, URL հասցեն նշենք, դուրս գանք, նշենք մեր նկարը եւ տանք իր չափերը, background size 100%, լայնություն եւ բարձրություն։ Բայց այստեղ գիտենք, որ մենք ընդհանուր բարձրություն չունենք, ու ուստի տեստում ենք ահա այսպեսի պատկեր։ Հիմա բնականաբար փիքսելով տալը սխալ կլինի, ու մենք պետք է աշխատենք բնականաբար բոլոր էկրանների համար։ Դրա համար ես այստեղ height-ը կնշեմ, որ ինքը վերցնի device-ի height-ը 100 width, միացնենք 100 width, ահա այսպես։ Հիմա նայենք, տեսնում ենք արդեն ինքը վերցրեց։ Մեր հաջորդ գործողությունը, տեսնում ենք համար header-ն է, մեր հաջորդ գործողությունը արդեն նկարել է այս սրանք։ Գանք այստեղ եւ h1-ի այս արժեքը վերցնենք, կոպի անենք, տեղադրենք մենք h1-ի մեջ, այնուհետև սա վերցնենք եւ այստեղ սարքենք ul li a, որոնք ինչ որ տեղ են հոպելու, բայց այս պահին իրանք ոչ մի տեղ չեն հղվում, 4-5 հատ, այստեղ էլ է 5 հատ, մենք copy paste անենք տեքստը եւ տեղադրենք սրանց փոխարեն, սա նույնպես, սա նույնպես, եւ նաեւ այսը։ Բացենք, տեսնենք ինչ ենք ստացել, ահա տեսնում ենք հետևյալը, այստեղ մենք ունենք հետևյալ խնդիրը, մեր normalize CSS-ը margin-ը թողել է h1-ի, ահա տեսեք, մենք պետք է այդ margin-ը վերացնենք, որովհետև չպետք է ինքը դիստանցիա պահի, կանք այստեղ նշենք մեր header section-ը, մենք օգտագործում ենք CSS, կարող ենք ահա այսպիսի
ներդրված գործողություններ անել եւ H1-ի margin-ը զրոյացնենք, այսպես։ Վերջ, զրոյացավ margin-ը։ Հաջորդ գործողությունը արդեն մենք սա պետք է կառուցենք եւ հավաքենք։ Եկեք տեսնենք այստեղ ոնց կարելի է սա արդեն անել։ Ինչպես տեսնում ենք, սա գտնվում է հա ընդհանուր սենց կենտրոնում, այս մասում հավասար հեռավորություն է պահում աջից եւ ձախից։ Եվ եթե ներքև իջնենք, տեսնենք, որ կայքում էլի լիքը մասեր կան, main-ում նաեւ, որ էլի նույն ձև են դասավորված, հա այս մասը նույնպես եւ ինչպես նաեւ footer-ը։ Նայենք ինչպես կարելի է սա անել։ Եթե հիշում ենք, մեր ընդհանուր դոկումենտի լայնությունը 1600 pixel էր, ու հիմա մենք պետք է այս 1600 pixel-ից կոնկրետ հանենք այն հեռավորությունները, որը ինքը պահում է աջից եւ ձախից եւ իրեն բերենք մեջտեղում։ Հիմա տեսնում ենք ձախից պահում է 230 pixel հեռավորություն։ Աջից նույնպես։ Այսինքն մենք գումարում ենք աջի եւ ձախի հեռավորությունները, ստացվում է 460, եւ այդ 460-ի 1600-ից հանում ենք այս ստացած մեր 460-ը, ստանում ենք 1140 pixel, այսինքն այս հատվածը, այսա 1140 pixel է։ Մեզ պետք է գալ մեր սա header section-ներ, մեր header section-ի մաքսիմալ լայնությունը տալ 1140 pixel։ Հիմա նայեք, եթե ես տոկոսով տամ, բնականաբար այդ ձև չի աշխատի, կամ ես փիքսելները վերածենք տոկոսի, ինքը կաշխատի։ Ուղղակի գիտենք, որ տոկոսը արդեն աշխատում է մեր դոկումենտի հետ, երբ ես դոկումենտը փոքրացնեմ, ինքը իր հետ կսկսի փոքրանալ, բայց ես փիքսելը ֆիքսված կմնա, երբ որ արդեն հասնի իրեն, մեր max width-ը նոր կսկսի էլի փոքրանալ, իսկ եթե ինքը ֆիքսված width լինի, այտենց էլ կմնա։ Իսկ max width-ը գիտենք, որ maximal ընդունումը այնքան չափ, ինչքան որ մենք տանք, եւ կարող է փոքրանալ, ինչքան որ արդեն ինքը տեղ ունենա։ Եվ այստեղ նաեւ կարող ենք ուիթը նշել 100%։ Գանք այստեղ։ Հիմա նայենք, տեսնենք, արդյոք մենք այդ ամեն ինչը ստացել ենք, թե չէ։ Տեսնում ենք, ահա։ Հիմա այս IS հատվածը 460 pixel է, այս աջ մասի նարնջագույն հատվածը 460 pixel է։ Մենք պետք է արդեն ասենք, որ այդ մեր այս header section-ը գալիս եւ զբաղեցնում է մեր ընդհանուր header-ի կենտրոնը։ Դրա համար կարող ենք այստեղ margin 0 auto-ն օգտագործել, այսինքն ինքը լինի վերև ներքևից 0 եւ աջից եւ ձախից auto եւ գա կենտրոնում արդեն։ Ահա տեսնենք, վերջ։ Տեսնում ենք արդեն եկավ։ Հիմա մենք մնում է արդեն այս ամեն ինչը դասավորել։ Գանք այստեղ եւ տեսնենք, որ իր ստայլները կարող ենք մենք վերցնել այստեղ։ Գույն ինքը ունի, գույնը սպիտակ եւ font size 24 pixel։ Այստեղ նշում ենք font size 24 pixel եւ color-ը նշենք white։ Ահա տեսնենք, թարմացնենք, վերջ։ Հաջորդ մեր գործողությունը, մենք տեսնում ենք, որ իրար կողքենք դասավորված սրանք, մենք կարող ենք իրենց flex-ով դասավորել։ Կարող ենք անել հետեւյալը, այս ամեն ինչը վերցնել եւս մեկ բլոկի մեջ, now menu, կարող ենք IPC class տալ, կամ header menu, այսպես header menu, եւ փակել է այստեղ, եւ մեր header menu-ին արդեն կանք այստեղ վերցնենք, տանք display flex, այսպես։ Տեսնում ենք, որ ինքը այդպես էլ աշխատեց, եւ հիմա մենք տանք justify content space between, որը որ բացազատում է։ Ահա տեսնում ենք, բացազատվեց։ Հաջորդ մեր քայլը մեր IS attack-երին տալ գույն։ Կարող ենք այսպես անել։ Գալ այս մեր HTML-ի մեջ։
Class tav, nav menu list. Վերցնենք class-ը։ Եվ գալ էստեղ։ Կարող ենք այսպես անել, միանգամից այստեղ այլ չգրենք header menu-ի մեջ, արդեն header section-ի մեջ, քանի որ հետագայում երբ որ մենք media-ներ սկսենք օգտագործել, պետք է արդեն սենց շատ մանրանանք։ Հիմա եթե բացենք մեր սովորական CSS-ը, տեսեք header, header section, header menu, երբ որ մենք ուզենանք media գրել, պետք է մեր media-ն կամ իրեն հավասար լինի, կամ իրենից արժեքով ավելի կարևոր լինի, թվային արժեքի մասին է խոսքը։ Դրա համար նախորդ մենք կարող ենք այդ ամեն ինչը հաշվարկել, որ շատ-շատ ներդրված տարերը չլինեն, առաջնահերթությունը տենց շատ չլինի։ Կարող ենք այստեղ արդեն վերցնել գրել nav menu list-ը, եւ nav menu list-ի մեջի այրը կարող են ունենալ հետևյալը color white եւ text decoration նա։ Ինչպես նաեւ այստեղ մենք կարող ենք font size-ը իրենց տալ, տեսնենք այստեղ ինչքան է տրված։ Իջնենք ներքև 18 pixel, 18 pixel font size 18 pixel։ Գանք էստեղ, տեսնում ենք ստացանք, և ինչպես նաև մեզ պետքա, որ ահա այս սրանք մենք տասավորենք իրար կողքի, հիմա նայք, եվ որ ես սխում եմ իր վրա, պետքա իր լայնությունը ինքը ցույց տա, տեսեք 357 պիքսել հեռավորությունները, բայց ինքը ցածույց է տալիս այստեղից մինչև այստեղ։ Դրա համար ես կավելացնեմ մի փոքր, տեսնենք սա 64 pixel է եւ 350 64, կարող ենք ընդհանուր 400 pixel վերցնել այս մեր նավը։ Կարող ենք տալ այստեղ max width 400 pixel, այնտեղ width 100%, եւ նավ menu list-ի մեջի UL-ներին տալ display flex, որպիսի դասավորեն իրար կողքի, ահա տեսեք, եւ ինչպես նաեւ justify content space between բացազատվեն։ Նորից թարմացնենք, տեսնենք ինչի, ահա ստացվեց արդեն, եւ հաջորդ մեր քայլը մեր button-ի այս տեքստը վերցնենք եւ տեղադրենք արդեն մեր button tag-ի մեջ, ահա այսպես։ Մյուս քայլը նայենք, տեսնենք ինչքան հեռավորություն է պահում վերևից, ընդհանուր, տեսնենք 49 pixel, այստեղում 47 pixel, կներեք 47 pixel, գանք մենք այստեղ և մեր ընդհանուր header section-ին նշենք, որ ինքը padding top tables, կամ այսպես 47 pixel, այսինքն սովորական padding վերև ներքևից 47 pixel, աջից ձախից 0 pixel։ Հիմա նայենք, տեսնենք ինչ ենք մենք այստեղ ստացել, ահա տեսնում ենք արդեն ինքը հեռավորությունը, այսպես ասած, արդեն պահում։ Հիմա տեսեք, երբ որ ես ահա արդեն այսպես եմ անում, տեսեք, սա արդեն 1300 pixel-ի էկրանի չափն է, արդեն 1300 pixel-ում ահա այս տեսքը պետք է լինի, երբ որ ես կայքը բացեմ։ Իսկ երբ որ ես կոդը inspect եմ անում, ահա տեսնում ենք արդեն սա 1600-ի ժամանակ է, ահա այսպես։ Երբ որ ես արդեն այսպես փոքրացնեմ, տեսնում ենք իրենք իրենց տեղում կմնան, դեռ մնում են, երբ որ կհասնեմ արդեն իրենց, իրանք տեսեք համապատասխան կերպով կսկսեն փոքրանալ։ Անցնենք հաջորդ գործողությանը, տեսնենք այստեղ ինչ կա, ինչ որ տեքստ կա, որը արժի է այդտեղ այստեղ copy անել, վերցնել։ Copy անենք այս տեքստը և արդեն գանք HTML, այստեղ մեր այս header section-ի մեջ, ոչ թե header menu-ի, այլ արդեն header section-ի մեջ, եւս մեկ div սարքենք, կարող ենք այսպես class տալ text section, եւ այս p tag-ով տեղադրել, p tag-ի մեջ տեղադրել սա։ Ես այսպես անեմ, վերցնեմ իրեն։
Եվ տեղադրենք մենք gen pt-ի մեջ։ Ահա այսպես։ Հիմա տեսնում ենք, ահա սա է, կարող ենք մենք նույնիսկ, այսպես ասած, h3-ի մեջ իրեն տեղադրել։ Վերցնենք մենք մյուս էլեմենտը, ահա սա, մենք copy paste անենք եւ տեղադրենք pt-ի մեջ։ Ահա այսպես։ Անհետև կանք նորից Figma, վերցնենք ահա button-ի այս տեքստը եւ կանք էստեղ։ Նախքան այս div-ի փակվելը սարքենք եւս մեկ form եւ տեղադրենք ահա այս button-ը։ Այս section-ը հանենք։ Նայենք։ Ստացել ենք։ Հաջորդ քայլը մենք փորձենք սա դիրքավորել արդեն, տեսնում ենք մենք ինքը այս մեր նավ մենյուից հեռավորությունը վերևից բաումը 212 պիքսել։ Կարող ենք այսպես անել, կանք մենք CSS եւ այստեղ ասենք, որ margin top 210 պիքսել։ Հաջորդ մեր քայլը, եկեք սա ես մեկ մոքրեմ։ Տեսնում ենք արդեն ինքը հեռավորությունը արդեն պահում է։ Տեսնենք մեր հաջորդ քայլը, իրան այս մեր տեքստին ստայլներ տալն է եւ չափեր տալը։ Տեսնում ենք, որ font size-ը 65 պիքսել, վերցնենք մենք սա։ Եկեք այստեղ մենք class տանք, class text section title, վերցնենք մենք սա, տանք էստեղ եւ font size-ը տանք 65 պիքսել։ Տեսնենք, տեսնում ենք արդեն վերցրեց մեր տված սթայլները եւ այստեղ նորից սեյվ անենք։ Մեր հաջորդ քայլը կլինի մեր ընդհանուր այս մեր բլոգին, հոսքս վերաբերվում է սրան, տալ ընդհանուր width, ահա այստեղ տեսնում ենք ինքը ունի width 800 pixel, սա տանք, բայց պետք է տանք սրան max width, սա մաքրենք այսպես 804 pixel, թող այսպես էլ լինի, ահա այսպես։ Նաև սա եկեք սթայլավորենք, սա copy paste եւ տեսնենք ինքն էլ ունի width 450 pixel, կարող ենք այդպես անել, բայց եկեք այստեղ մենք վերցնենք իրեն span-ի մեջ եւ ինչ որ մի հատ div-ի մեջ, որպեսզի կարողանանք իրան width տանք, inline tip element-ները width եւ height չեն կարող ընդունել։ Իսկ ինչպես գիտենք, մեր span-ը inline tip element է։ Կտանք այստեղ class, որպես իրան դիմենք եւ ինչ որ class-ի անուն text wish։ Վերցնենք սա եւ կանք այստեղ սա նորից մեր class-ը վերցնենք եւ տանք լայնություն max width 450 pixel եւ font size-ը 18 pixel է, font size 18 pixel։ Հիմա նայենք, ահա տեսնում ենք ստացանք արդեն, հաջորդ գործողությունը արդեն մեր button-ը սթայլավորենք, եկեք background-ը վերցնենք եւ border radius-ը, ու կարող ենք մենք width եւ height-ն էլ միանգամից այդպես վերցնել, կամ կարող ենք padding-ներով էլ տալ text width եւ մեր button-ը կանք։
Այստեղ տեսնենք մեր բաթնից, այստեղ երկու հատ կա, կարող ենք նույն կլասները տալ, որպեսզի իրանք վերցնեն միանգամից թայլերը, նույն class btn, այստեղ նույնպես class btn, գանք հիմա արդեն մեր CSS, մենք արդեն ընդհանուրին ենք տալիս, և այդ ընդհանուրը գտնում է header-ի մեջ արդեն, այստեղ գրում ենք արդեն header-ի մեջի btn class-ի այս թայլերը տակ. Հիմա տեսնենք, ահա երկուսն էլ վերցրեցին, նորից գանք այստեղ տանք border none, ես այստեղ մեր գրածը սիրունացնենք, բրեյթերի միջոցով, այսպես, և այստեղ նաև մենք եկեք տեսնում ենք width և height ունեն, այսպես փորձենք, նաև կարող ենք padding-ներով անել, այսպես, նաև կարող ենք մենք այս ամենը ինչը padding-ներով էլ անել, բայց կարծում եմ այսպես էլ կլինի, շատ ավելի լավ, հիմա մենք պետքա, որ սա լինի կենտրոնում, գանք էստեղ, սամ, և այստեղ նշենք align items center, տեսնենք, տեսնում ենք, որ արդեն եկան և կենտրոնում դասավորվեցին, այսպես, քանի որ երբ որ այս տարբերակը այսպես ինչ էր, մեր բաթնը և այս մեր մենյուն իրարետ հավասար նույն դիրքում չէին կանգնած, մյուս գործողությունները, տեսնում ենք սրանց միջև կա որոշակի հեռավորություն, հեռավորություն եկեք սահմանենք, այստեղից մենք կարող ենք տալ միանգամից margin վերևից 30 pixel և ներքևից նայենք 58 pixel, կարծեմ 50, 40 pixel, այսպես, գանք այստեղ մենք վերցնենք մեր տեքստը, text width, այսպես, margin վերևից 30 pixel, աջից ինքը չունի, և ներքևից 40 pixel, ձախից չունի, նայենք այստեղ ինչ ենք ստացել, հիմա տեսեք հետևյալ խնդիրն է մեր մոտ, տեսնում ենք, որ արդեն սահմաններից ոնց որ ինքը դուրս եկավ, տեսնենք դա ինչից է, որ բարձրանանք այստեղ մեր նկարի նայենք, տեսնենք մենք տվել ենք height-ը 100 VH, սա վերցնում է մեր էկրանի այս հատվածը, որը որ երևում է, ահա տեսնում ենք, և որը որ արդեն չերում, տեսնում ենք, որ արդեն դուրս է հանում սահմաններից, եթե ես սա այստեղից արդեն հանեմ, իջնենք ներքև, նորից թարմացնենք, տեսնում ենք արդեն նորմալ արդեն աշխատում է մեր գործողությունները, ես նորից մեր էկրանը փոքրացնեմ, այսպես, տեսնենք ամեն ինչ կարգին է, երբ որ մենք փոքրացնում ենք, տեսնում ենք, որ ինքը նորմալ աշխատում է, մենք բնականաբար դեռ մեդիաները կգրենք, այսպես, և մեզ այստեղ էլ ինչ է մնում, հա, տալ սրան գույն, տալ սրան գույն մեր տեքստին, color white, սա էլ այսպես իր հերթին, ինչպես նաև ես բաթնների մեջի տեքստերին մենք կարող ենք գույնը տալ, նաև սպիտակ է, font size նայենք 16 pixel, font size 16 pixel, և գույնը սպիտակ էլի, տեսնենք ինչ ենք ստացել, ահա այսպիսի պատկեր, այս վիդեոդասի ընթացքում այսքանը, մենք բնականաբար կշարունակենք, ես կաշխատեմ ամեն օր վիդեոներ տեղադրել, և մենք շատ արագ վերջացնենք ահա այս մակետը, ավելի մանրամասն մենք այս ամեն ինչ անենք, որպեսզի դուք կարողանաք հետագայում ավելի ադապտիվ ձեր կայքերը պատրաստել, ահա մենք այս վիդեոդասի ընթացքում այսքանը արեցինք, ես նորից մեր էկրանը
Inspect անեմ մեր կոդը, հա տեսեք։ Այս պատկերն է մեր մոտ, ես նորից էսպես անեմ։ Երբ որ մենք փոքրացնում ենք, տեսնում ենք դեռ ոչ մի խնդիր չունենք, մնացածը արդեն պետք է մենք մեդիաներով կառուցենք։ Դե ինչ, այս վիդեոդասին այսքանը, մենք կհանդիպենք հաջորդ վիդեոդասի ընթացքում, կշարունակենք մեր մակետը հավաքել։ Մինչ հանդիպում, հաջողություն։